իրավական շաբաթ։ Մոտ 20 տարի մեքենավարող Արմեն Ղարաքեշիշյանը օրեր առաջ այցելել է բանկ ու աշխատակցի պատասխանից զարմացել։ Պարզվել է, նա զրկված է բանկի միջոցով որևէ գործարք կատարելու հնարավորությունից։ ԴԱՀԿ-ն կենտրոնական բանկի միջոցով արգելել է։ Ճանապարհային ոստիկանությունը չի ծանոթել, բայց վերջին 2 տարիների ընթացքում տուգանելու մասին 11 որոշում է կայացրել ու ուղարկել հարկադիր կատարման ծառայություն։ Մարդիկ ձևը գտել են, այլ ինչի՞ տանջվեն։ Հոստատարի միջոցով ինչ-որ բան ուղարկեն, այնա մի անգամից հարկադիր են ուղարկում, գնում ես 5000 էլ իրանց ես ստացում։ Հայ Փոստից տեղեկացել է, փոստը նրա հասցեով նամակ չի ստացել, 2 տարվա ընթացքում միայն 2 անգամ է պատճաստ ծանոցվել, 2 դեպքում էլ ժամանակին վճարել է տուգանքը։ Լավ, հասկացանք, հաղթում արել են, բայց ինձ չես ծանոթ է, առանց ծանոցման ինչ ես դու հարկադիր ուղարկում, դու մելը մի հատ առաջ երթին ծանոցի այդ մարդուն, եթե ինքը չմուտի, նոր հարկադիր տուր, ինչա նշանակում մի անգամից առանց ոչ մի բանի դու արկում ես հարկադիր։ Իրավապաշտպան Արտակ Զենյալյանը պնդում է, վարչական դատավարության օրից գրքում այս տարվա հունվարից ուժի մեջ մտած փոփոխությունը բացարձակ որևէ առնչություն չունի վարչական պատասխանատվության նպատակների եւ այդ ինստիտուտի էության հետ։ Անթոլյատրել է տուգանքի մասին որոշում ուղարկելու առանց տեղեկանալու անձը ստացել է, թե ոչ այն ուղարկել ԴԱՀԿ-ը, դա մարդու իրավունքների կոպիտ խախտում է։ Մենք ունենք գործեր, որ ոչ միայն մի հաշվի վրա է դրված, այլ որքան որ հաշիվներ ունեցել է, բոլոր հաշիվների վրա դրված է կալանք։ Պատանդ են վերցնում այս հաշիվները, որպեսզի մարդը պատանդից ազատվելու համար տան այդ վճարները կատարի, գանձում չեն կարողանալ, որովհետև մինչև վերջ կարգավորած է։ Դեռևս մի քանի ամիս առաջ, անկախ այն հանգամանքից, թե դուգանքը որքան է կազմում, ԴԱՀԿ-ն բանկերին որոշում էր ուղարկում արգելանք դնել բոլոր հաշիվների վրա, հիմա միայն դուգանքի չափով, տեղեկացնում է ԲՏԲ-ի իրավաբանական ծառայության պետ Մարինա Տաշչյանը։ Հաշիվների վրա արգելանք իրարելու վերաբերյալ որոշումները արդեն վաղուց ստացվում են էլեկտրոնային տարբերակով։ Մենք հարկադիր կատարման ծառայությունից ստանում ենք որոշումը կոնկրետ անձի ունեցած դրամական միջոցների վրա արգելանք կիրառելու վերաբերյալ, ու այդ արգելանքը համապատասխան կարգով կիրառվում է։ Հետագայում, երբ որ գալիս է արդեն որոշումը հաշվի վրա կիրառված արգելանքները վերացնելու վերաբերյալ, դա ևս օրենքով սահմանված կարգով եւ ժամկետներում վերացվում է։ 2014 թվականի սկզբից միայն ԲՏԲ-ը ԴՀԿ-ից ստացել է բանկային հաշիվների վրա կալանք դնելու մոտավորապես 89,000 որոշում, բայց թե դրա քանի տոկոսն է վերաբերում վարչական իրավախախտումներին, հայտնի չէ։ Ես ինքս կարծում եմ, որ սա որևէ կերպ բանկի հեղինակության վրա որևէ անդրադարձ ունենալ չի կարող, ինչու, որովհետև դա բանկի հետ և բանկային գործունեության հետ չկապված գործառույթ է։ Բանկը տեղ ընդհանրապես մեղ չունի, բանկ ինչ, բանկին ասում եմ, բան ԴԱՀԿ-ը էլի համակարգն է մեղավոր, որտեղ այդ ձևով չի կարելի, էլի ԴԱՀԿ-ը ինչ, իրենց ուղարկել են, ասում են ինքնաստիճան բերմուծի, ես էսա։ Ոնց որ իրան ուղարկել են, իրա գործառության մեջ ամտնում այդ գումարը գանձելու։ Գործող մեխանիզմը դրված է հարկահավաքության համար, համոզված է Արտակ Զենալյանը։ Չի կարող այդ վարույթը իրականացնել բիզնեսմենը, նա ով շահագրգռված է հնարավորինս շատ փող հավաքելով, դա կոռուպցիա է։ Պետք է ելնել այն սկզբունքից, որ իշխանության տերը, իշխանության կրողը ժողովուրդն է եւ ոչ թե ասենք որոշակի խմբավորում, որ տիրություն է անում, այդ նայում է, այդ բանը տարածքը զոննան։ Իրավապաշտպանի խոսքով ճոն օրեկան մոտավորապես 4-ից 8000 տուգանքի որոշում է կայացնում առանց ճշտելու ով է կատել խախտումը, անձը ստացավ այդ որոշումը թե ոչ, դա կապ չունի, նա պետք է տուգանվի։ Տեսալուսականող սարքերը պետք է նպաստեն միայն խոչընդոտները բացահայտելուն, այդ խոչընդոտները որպեսզի վերացվեն, կարգավորվի այս երթևեկությունը, դրան պետք է ուղղվեն, եւ ոչ թե ոնց անեն շատ խախտում որսան։ Արմեն Ղարաքեշիշյանը պատրաստվում է առաջիկայում ինչ-որ կերպ վճարել ընդհանուր առմամբ 60,000 դրամը գերազանցող տուգանքները, դատարան չի դիմելու, դրա ժամանակը չունի, իսկ Արտակ Զենալյանը ստրատեգիական դատավարություն է նախապատրաստում, որպեսզի կիրառված նորմերի սահմանադրականության հարցը վիճարկեն, նյութեր են տրամադրել նաև մարդու իրավունքների պաշտպանին, որպեսզի օմբուդսմենը դրա իրավաչափությունը վիճարկի սահմանադրական դատարանում։ Իդեպ, ԴԱՀԿ-ի չցանկացան իրավաբաններին թեմայի վերաբերյալ պարզաբանում ներկայացնել։